Տավուշում սահմանազատում լուսահմանագծումն իրականացվել է 1976 թվականի քարտեզով։ Դա հայտնի դարձավ բոլորովին վերջերս, երբ այդ գործընթացը 4 գյուղերի հատվածում գրեթե ավարտված էր։ Եթե այնուամենայնիվ ստացվի այնպես, որ Ադրբեջանի այդ սահմանի ճշգրտման գործընթացը ամբողջ սահմանի երկայնքով շարունակվի այս քարտեզներով, ապա Ադրբեջանը պետք է դուրս գա այն տարածքներից, որտեղ մուտք է գործել ապօրինի։ Նույն շարանով, նույն պայմանով, ինչու Ադրբեջանն է ընդունել և ստորագրել է համաձայնագիրը, եթե իր ստորագրություն մի բան արժի, ուրեմն պիտի ամբողջ զորքերը հանի այս տարածքից։ Հայաստանի իշխանությունը դեռևս հստակ չի նշում ամբողջ սահմանազատումն իրականացնելիս 1976 թվականի քարտեզով առաջնորդվելու են, թե ոչ։ Համենայն դեպս նման որևէ փաստաթուղթ չի ստորագրվելու, երկու ստեկ նման հայտարարություն չի հնչել։ Իշխանական պատգամավորների հետ կապ հաստատել չհաջողվեց այս մասին մանրամասներ ճշտելու համար։ Ընդդիմադիրները, սակայն, վերահաստատեցին իրենց մտավախությունը։ Այն է, սահմանազատումն ու սահմանագծումը ապօրինի է առանց միջնորդների, հետևաբար որևէ երաշխիք չեն տեսնում, որ Ադրբեջանը դուրս կգա գրաված տարածքներից։ Պատիվ ունեմ Մակցության ղեկավար Հայկ Մամիջանյանն ասում է, սահմանի մյուս հատվածներում եւս նման մոտեցման պարագայում կորուստներ կգրանցվեն։ Ես իհարկե չեմ նշի անուններ, բնակավայրերի եւ այլնի, բայց կասեմ, որ սահմանի ողջ երկայնքով, ինչպես հիմա Տավուշում, տեղի են ունենալու հողի հանձնումներ, հայրենիքի հատվածների հանձնումներ, եւ ամենակարևորը, չի կարելի դիտարկել սահմանազատման գործընթացը բացառապես հողակտորների 40 կիլոմետրերի տեսանկյունից։ Յուրաքանչյուր հատված ունի իր ստրատեգիական նշանակությունը։ Հայաստան Դաշինքից Լիլիթ Գալստյանն էլ կատարվող զիջում հանձնում է որակում կրկին գործընթացում իրավական խախտումներ նախանշելով։ Ասում է, վտանգված են հայ-ադրբեջանական սահմանի մնացած հատվածները, որովհետև հատվածական գործընթաց է տեղի ունենում և որևէ ընդհանրական մոտեցում ու սկզբունք չկա։ Հատվածական սահմանազատումը որևէ կապ չունի սահմանազատման սահմանագծման միջազգային այն սկզբունքների հետ, որոնք ամրագրված են թեմակի փաստաթղթերում և հատկապես ԵԱՀԿ 2018 թվականի մեթոդական ուղեցույցի կամ երաշխավորության հետ, որը հատկապես մշակվել է ԱՊՀ այսինքն խորհրդային երկրների սահմանազատման առնչությամբ։ Անկլավների հարցն էլ է շարունակում չմեկնաբանված, չպարզաբանված մնալ։ Քարտեզագիրն ասում է, որևէ իրավական փաստաթուղթ այն մասին, թե Ադրբեջանի պահանջած անկլավներն իրենն են, չկա։ Այդ խնդիրը շրջանցելու համար 3 տարի առաջ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հայտնեց, նրանց խոսնակը հայտարարեց, որ եթե Հայաստանն ասում է, ադրբեջանական անկլավները իրենն են, Ադրբեջանինը չէր, Հայաստանում գտնվող ադրբեջանական անկլավները, այն դեպքում Հայաստանը պետք է փաստաթուղթ ներկայացնի, որ այդ տարածքները իրեն են պատկանում, բայց չէ, որ այդ տարածքները Հայաստանի սուվերին տարածքի մեջ են գտնվում։ Եթե օտարը, ես ասում եմ, դա իմն է, ինքը պետք է փաստաթուղթ ներկայացնի, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը երբ, ինչպես, ինչ փաստաթղթերով է իրան հանձնել այդ տարածքը։ Սահմանապահներն արդեն սահմանազատված սահմանագծված համարվող սահմանին են։ Հիմնական խնդիրը շարունակում է մնալ նախ գործընթացի հատվածականությունը, իրավական ընդհանուր հիմքի երկուստեք դրա շուրջ ունեցած համաձայնության բացակայությունը, ինչպես նաև երաշխավորների ու երաշխիքների բացակայությունը, արդյոք ադրբեջանական զորքերը դուրս կգան հայկական տարածքներից։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։